Եթերում 02-ի այս տարվա վերջին թողարկումն է, բարև ձեզ։ Այս օրերին սովորաբար ամփոփում են տարին, բայց մենք որոշեցինք ամփոփել ավելին, ամփոփել մոտ 2 տարվա մի հատված, որ մեր համոզմամբ ոստիկանության համար ժամանակաշրջան է։ Մի բանաձև կա, որքան կարճ է ցանկությունից դրա իրականացում ճանապարհը, այնքան բարձր է քաղաքակրթության աստիճանը։ Բանաձևը այսօրվա ոստիկանության վրա ձևելով կարող ենք ասել, որքան կարճ է որոշումից իրականացում ընթացքը, այնքան տեսանելի ու շոշափելի է նպատակը։ Այսօր ոստիկանության ժամանակը չափվում է արված գործերով և անցած տարածությամբ, հետևաբար ժամանակը հաստատուն մեծություն չէ, անցած 2 տարին տասնյակ տարիների են ամփոփում։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը նոր ռազմավարություն էր առաջադրել ոստիկանությանը, դրել նոր խնդիրներ, որոնց լուծումը պահանջում էր իսկապես հեղափոխական բարեփոխումներ, բայց հեղափոխություն անելը քիչ է, ավելի դժվարը կարծրատիպերը կոտրելն է։ Իսկ ոստիկանությունն այս տարիներին հենց դա էր անում, կոտրել գործունեության ու մեթոդների կարծրատիպը, հասարակության հետ հարաբերվելու կարծրատիպը, ծառայության կերպի և ընկալման կարծրատիպը, մինչև իսկ հանցագործությունների ու բացահայտումների հաշվառման ընդհուպ խորհրդանիշների ու համազգեստի կարծրատիպը։ Մինչև փոփոխություն չկատարվի մարդու գլխում ու սրտում, ոչինչ չի փոխվի, իսկ փոխելն այլ ընդրանք չունի։ Նոր ժամանակներում, նոր հասարակարգում, նոր երկրում անկարելի է հին լինել, ոչ մի տեղ տանող ճանապարհ է։ Իսկ կարծրատիպերը գալիս էին դեռ խորթային ժամանակներից։ Միլիցիան դեռ 50-ականների կեսից աստիճանաբար ձերբազատվելով իրեն խորթ գործառույթներից փորձում էր դառնալ օրինապահ քաղաքացու պահապանն ու սիրելին, բայց լուրջ արդյունք չգրանցեց։ Գաղափարախոսությունը պնդում էր, որ սոցիալիզմի երկրում հանցագործությունները պետք է անշեղորեն նվազեն, հանցագործությունը կապիտալիստական երևույթ է, և միլիցիան ուզեր թե չուզեր, իրականությունը պետք է հարմարեցներ գաղափարախոսությանը։ Տասնամյակների ընթացքում հանցագործությունները չգրանցելը սովորույթի ուժ ստացավ։ Միլիցիան հրաշալի տրադիցիաներ ունեցել։ Միլիցիայի մեջ շատ ու շատ լավ բաներ կային, ուղղակի շատ ու շատ մարդիկ դրանք աղտուտեցին, փչացրեցին, պետք էր միլիցիայի լավ եղածը պահպանել և ժողովրդի մեջ վստահություն մտցնելու համար բացարձակապես բաց գործել։ Կուտակած դրական փորձի, պրոֆեսիոնալիզմի հետ իներցիան նաև այս սովորույթներ բերել հասցրել մեր օրերը ու կարծրատիպը կոտրելու հեղափոխական մեթոդեր պետք։ Նպատակը նա չի, որ մենք թվերը լսենք, գոհանանք, խոսենք թվերից։ Նպատակը ընդհակառակը կայանման դրանում, որ թվերը մեր իրականության հետ համահունչ անենք։ Մենք ինքներս ոստիկաններս մեր մեջ, մեր ներքնաշխարհում հասկանանք ինչքան համապատասխանում մեր թվերը մեր արած գործին և այն զգացողությանը, որը մենք պետք է զգանք հանցագործություն բացահայտելու կամ ակտիվ կանխարգելիչ միջոցառումներ անելու ժամանակ։ Մյուս կարծրատիպը հանցագործությունների բացահայտման ցուցանիշը 100%-ին մոտեցնելն էր, և այդ նպատակին հասնելու համար երբեմն միջոցների մեջ խտրականություն չէին դնում։ Ցեցը մեր մոտ անընդունելի երևույթ է։ Ցեցի համար նույնիսկ մենք աշխատակիցներ ունենք, որոնք հեռացվել են կամ քրեական պատասխանատվության են ենթարկվել։ Եթե մի անցագործություն պետք է ծեցու ջարդով բացահայտվի, ես կողմնակից եմ, որ չբացահայտվի, մենք կաշխատենք ավելի երկար, բայց կբացահայտենք ըստ պատշաճի։ Ծառայելով օրենքին ծառայում ենք ժողովրդին, կարգախոսը գեղեցիկ խոսք չէ, այլ բարեփոխումների փիլիսոփայություն ու գործունեության ծրագիր։ Ոստիկանությունը ոչ միայն կանգնած է քաղաքացու և հանցագործի միջև, այլև համակշռում է օրենքի և հասարակության հարաբերությունները, սահմանագծում համակեցության կանոններն ու վերահսկում դրանց պահպանումը։ Եվ այդ առումով չափազանց կարևոր է հանրային վստահությունը ոստիկանության հանդեպ։ Հասարակությունը ոստիկանության մեջ ոչ թե պատժիչ մեխանիզմ պիտի տեսնի, ինչպես եղել է տասնամյակներ շարունակ, այլ գործընկեր, պաշտպան, իր իրավունքների իրացման երաշխավոր։
2012 թվականի փետրվարի 8-ին ոստիկանության եւ փաստաբանների պալատի միջև կնքվեց համագործակցության փոխհմբռնման հուշագիր։ Ոմանք կարծում էին, թե նման հուշագրի կարիքը չկա, բոլոր հարցերը կարգավորվում են սահմանադրությամբ եւ օրենքներով, բայց պրակտիկ գործունեության առումով սա շատ կարեւոր քայլ էր։ Հուշագրի, այսպես ասած, առարկաներից մեկը հետեւյալն էր, որ ստեղծվում էր հանձնախումբ 3 ոստիկանական համակարգից եւ 3 անդամ փաստաբանների պալատից։ 6 հոկանոց հանձնախումբը, եթե փաստաբանների կամ ոստիկան իրավունքների խախտում էր արձանագրում, արագ արձագանքում էր այդ խնդիրներին։ Օրինակ, եթե փաստաբանը փորձում էր գնալ ոստիկանության անպատասխան բաժանմունք իր վստահորդի մոտ, եւ եթե ոստիկանության աշխատակիցները չէին թույլատրում վստահորդին մոտենալ փաստաբանին, այսինքն առաջին իրավաբանական օգնությունը խոչընդոտվում էր, ապա փաստաբան արագ զանգահարում էր փաստաբան հանձնախմբի անդամին, փաստաբան հանձնախմբի անդամը արագ զանգահարում էր, այսինքն անպատասխան այդ խնդիրը ներկայացնում էր հանձնախմբի մյուս իր գործընկերոջը, եւ հարցը արագ կարգավորում էր։ Այս 2 տարիների ընթացքում 26 դեպք է տեղի ունեցել, որոնք արդյունավետ լուծվել են, կարելի է ասել, որ ոստիկանությունը առաջընթաց ունի։ Մասնապես ոստիկանն ավելի հանդուրժող է դարձել, եւ Վլադիմիր Գասպարյանի քաղաքականությունը, որ ոստիկանին պատժում է քաղաքացիների հետ ոչ արի շփումների համար, ես կարծում եմ, դա իրոք արդյունավետ իր դրական էֆեկտ ունի։ Ոստիկանության սերտ համագործակցությունը փաստաբանների պալատի հետ միակը չէ։ Ոստիկանության աշխատանքը կապված ու շահկապված է շատ այլ գերատեսչությունների, հասարակական կազմակերպությունների, նաև միջազգային կառույցների հետ։ Հաջողված օրինակ է ՀՀԿ Երևանյան գրասենյակի ու Հայաստանի Հանրապետության ոստիկանության համագործակցությունը։ Наше сотрудничество. Մեր համագործակցությունն ուղղված է արդի բարեփոխումների եւ վերափոխումների օժանդակմանը, այդ թվում ոստիկանության բնագավառում եւ մեծ հաշվով այն, որ անցյալ տարվա խորհրդարանական եւ այս տարվա նախագահական ընտրությունների ընթացքում խոշոր ընթարումներ չեղան, համարում ենք նաեւ մեր վաստակը։ Ոստիկանությունը հստակ գիտեր, ինչպես գործել այս կամ այն իրավիճակում, հետեւաբար լուրջ բողոքներ չեղան։ Իհարկե ոստիկանությունը բարեփոխումների փուլում է, բայց մենք տեսնում ենք ակնհայտ տեղաշարժեր եւ ընտրությունների եւ տարբեր ճգնաժամային ու խնդրահարույց իրավիճակների արդյունքներով եւ գտնում ենք, որ բարեփոխումը բավական հաջող է ընթանում։ И мы считаем, что реформирование проходит довольно успешно. Փակ դռների գաղտնիկներն ընդամենը կասկածամտություն ու թերահավատություն են ծնում, իսկ փոխադարձ վստահությունը գալիս է թափանցիկ ու հրապարակային գործելակերպից։ Այսօր քաղաքացին օնլայն ռեժիմով կարող է ստեղնի մեկ սեղմումով իմանալ, ով է իր տեղամասային կամ անչափահասների գործերով տեսուչը, ճշտել ոչ միայն աշխատանքային, այլև բջջային հեռախոսի համարը, անմիջապես շփման մեջ մտնել նրա հետ։ Քաղաքացին կարող է ուղակի աշխատել ոստիկանի հետ։ Սա պարզապես բարեփոխում չէ, թռիչք է հենց մտածողության ոլորտում։ Ոստիկանության գործունեությունը միշտ պետք է վերահսկելի լինի։ Ոչ միայն այն պատճառով, որ ուժը օրենքը շրջանցելու գայթակղություն է ծնում, այլև օրինապահության դաշտում քաղաքացու մասնակցությունը ընդլայնելու նպատակով։ Եվ վերահսկողությունը պետք է լինի քաղաքացիական, հանրային հավատի հիմքում հանրային վերահսկողությունն է։ Հոկտեմբերի 25-ին տեղի ունեցավ ոստիկանության կարգապահական հանձնաժողովի առաջին նիստը։ Հանձնաժողովի ստեղծումը չափազանց կարևորվում էր ոստիկանության ղեկավարության կողմից, հենց որպես հանրային վերահսկողության երաշխիք։ Ոստիկանության ծառայողների կողմից կատարված կարգապահական կոպիտ խախտումների քննության մեխանիզմ, որի անաչառ գործունեությունը կնպաստի հասարակության և ոստիկանության փոխվստահության ամրապնդմանը։ Ուրեմն եւս մի քայլ է արված ոստիկանություն հասարակություն գործակցության ամրապնդման ճանապարհին, եւ պատահական չէ, որ կարգապահական հանձնաժողովի ստեղծումը որպես աննախադեպ եւ ԱՊՀ երկրների համար օրինակելի ձեռնարկ գնահատվեց համապատասխան եվրոպական կառույցների կողմից։ Հասարակություն ոստիկանություն համագործակցության եւս մի օրինակ, ոստիկանության հետևողական աշխատանքը անչափահասների շրջանում մանկավարժների, ծնողների, աշակերտների հետ միշտ էլ եղել է պայքարը դեռահասի համար, փողոցի եւ իրավապահների պայքարը, ով կհաղթի, սրանով է նաեւ պայմանավորված հանցավորության աստիճանը մոտակա ու հեռավոր ապագայում։ Այցելությունները, դպրոցներ, պարբերաբար կազմակերպվող համատեղ միջոցառումները, դասը վարում է ոստիկանը արդեն ավանդական դարձած հանդիպումները վկայում են, որ աշխատանքն այս ուղղությամբ շարունակական է լինելու։
Ավելին, ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի եւ Երևանի ճարտարապետության եւ շինարարության պետական համալսարանի պրոֆեսորա-դասախոսական կազմի հոկտեմբերի 24-ի հանդիպումով արվեց առաջին փուլի առաջին քայլը. Ոստիկանությունը որպես ավակ ընկեր ու համախոհ մտնում է հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Փոխադարձ վստահությունը խորացնելու ուղիներից մեկն էլ կոռուպցիոն ռիսկերի նվազեցումն է։ Դրան ուղղված առաջին քայլը անձնագրային և վիզաների վարչության ստորաբաժանումների և վարորդական իրավունքի քննության տեսադիտարկման հնարավորությունն էր, որ քաղաքացիներին տրվեց համացանցում։ Զուգահեռ մայրաքաղաքի փողոցների և հանրապետության ճանապարհների հագեցումներ տեսադիտարկման ու արագաչափ սարքերով։ Արդեն տարեվերջին կարող ենք ասել, որ Երևանը լիովին տեսահսկվում է, և ընդհուպ մոտեցել ենք ճանապարհային ոստիկանությունը մոբիլ պարեկային ծառայությամբ փոխարինելու խնդրի լուծմանը։ Դա չափազանց կարևոր խնդիր է, ոչ միայն երթևեկության կառավարման հնացած մեխանիզմներից հրաժարվելու, այլև վարորդ ճանապարհային ոստիկան հարաբերություններն արդիականացնելու տեսանկյունից, որի նպատակը կրկին ոստիկանության հանդեպ հանրային վստահության ամրապնդումն է։ Ոստիկանությունն անցած տարում ահռելի շինարարական աշխատանք է կատարել։ Բաժին բաժանմունքներ Գյումրիում ու Վանաձորում, մայրաքաղաքի կենտրոնական բաժնի շենքը, անձնագրային և վիզաների վարչության շենքը, նոր հենակետեր, հիմնանորոգված վարչական շենքեր, կրթահամալիր, մարզաբազա։ Թվարկումը կարելի է շարունակել և նպատակը հստակ է՝ ոստիկանության ծառայողների աշխատանքի, ուսման, պատրաստականության պայմանների բարելավում։ Բայց ոչ միայն։ Ոստիկանն այո աշխատում է այդ շենքերում, բայց աշխատում է քաղաքացու հետ, ու նաև տարածքի էներգետիկայով, աշխատասենյակի մթնոլորտով, կահավորումով, ոստիկանի հակուկապով ու պահվածքով է պայմանավորված, կլինի ոստիկանի և քաղաքացու փոխգործակցում թե արճակատում։ Հնարավոր արճակատումը կանխելն էլ ոստիկանության համար ռազմավարական խնդիր է, ոչ մի սցենար բացառել չի կարելի, և ոստիկանությունը պետք է պատրաստ լինի միշտ, լինի այնքան ուժեղ, այնքան կազմակերպված ու գործի այնքան ճկուն, որ մարդկանց խոշոր կուտակումների դեպքում բացառվեն զանգվածային անկարգությունները, քաղաքացիների կյանքին ու առողջությանը սպառնացող վտանգները։ Նպատակը կայանամաններանում, որ ուժի ցուցադրումով բացառենք դրա կիրառումը։ Իհարկե ոչինչ չի արվում ինչ-որ մեկի գնահատանքի համար, չնայած բարեփոխումը տեսանելի է ոչ միայն ներսում, այլև դրսից, ոչ միայն մեր հասարակության, այլև մոտ ու հեռավոր երկրների կողմից։ Այս տարի նշանակալից էր նաև ոստիկանության արտաքին համագործակցության մեջ շեշտադրումների տեղաշարժով։ Արդեն ոչ միայն մենք, մեզնից էլ են ուզում սովորել։ Բազմաթիվ էին փոխայցելություններն ու հանդիպումները Ռուսաստանի, Վրաստանի, Եվրոպական երկրների, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գործընկերների հետ։ Շարունակվեց գործընկերությունը ՀՀԿ Երևանյան գրասենյակի օտարերկրյա այլ ներկայացուցիչների հետ, և պարզվեց, որ ինչքան ուսանող, նույնքան էլ ուսանելի ենք գործընկեր երկրների իրավապահ կառույցների համար։ Արցախի ոստիկանության հետ աշխատանքում Վլադիմիր Գասպարյանի համագործակցությունից համատեղ աշխատանքի կարգախոսի կենսունակությունը հավաստվեց Միացյալ Կոլեգիայի նիստով, որտեղ առարկայացավ համատեղ աշխատանքի արդեն հաջորդ տարվա ծրագիրը, կոնկրետ խնդիրներով ու գործողություններով։ ՀԱՊԿ Կանալ Կովկաս միջոցառումը, որը համակարգվում ու կառավարվում էր Երևանից, կազմակերպվածությամբ ու արդյունավետությամբ լավագույններից մեկը ճանաչվեց մասնակից երկրների պատասխանատուների կողմից։ Ռուս գործընկերների նախաձեռնությամբ Սոչիի օլիմպիական խաղերի ընթացքում անվտանգության ապահովմանը մասնակցելու են նաև հայ ոստիկանական ուժերը։ Իսկ վրաց ոստիկաններին օրինակ հետաքրքրում էր հատուկ սպայական գումարտակի հրեշտակների ծառայությունը, և արդեն ծավալուն աշխատանք է կատարվում նոր ոստիկանության այդ մոդելը Վրաստանի իրավապահ համակարգում ներդնելու համար։ Վերջին տարիների փորձը ցույց է տալիս, որ կարծրատիպերը կոտրելու և համարձակ նորին գնալու գործելակերպը լավագույն արդյունքներ է տալիս։ Հատուկ սպայական գումարտակի հրեշտակների ծառայությունն այսօր այնքան սովոր է մեր աչքին, որ կարծես միշտ էլ այդպես է եղել։ Իրականում ծառայությունն ընդամենը 1 տարեկան է։ Օտար լեզուների իմացությունն ու առաջին օգնություն ցույց տալու հմտությունն այս գումարտակի ծառայողների պարտքն է, իսկ նրանց համազգեստի անբաժանելի ատրիբուտ տեղատուփը նաև խորհրդանշական իմաստ ունի։
Եվ այն, որ ըստ մեկամյա նախանշման ու խոստումի, հրեշտակներն այսօր բարեկում են նաև Գյումրի ու Վանաձոր քաղաքներում, վկայում է, նորը միշտ ոչ միայն կառուցողական ու արդյունավետ է, այլև իսկապես այլընտրանք չունի։ Եվ այս նորն անցած տարում ակնհայտորեն թափանցել է ոստիկանության գործունեության բոլոր ոլորտները, սկսած կրթահամալիրից, որն իսկապես նոր մտածողությամբ ու գործելակերպով հերթափոխ է պատրաստում, մինչև համակարգի վետերանները, որոնք ոչ միայն խորհուրդներով, այլև անմիջաբար երիտասարդ գործընկերներին օգնում են անցավորության դեմ պայքարում։ Ըստ էության, գործունենք ոչ թե հատվածական փոփոխությունների, այլ համալիր վերափոխման հետ, որի հիմքում եղել և մնում է ոստիկանության ծառայողի վերափոխումը, նոր ոստիկանի ձևավորումը։ Մենք պետք է չմոռանանք, որ մենք քաղաքացիներ ենք, առաջին հերթին, իսկ հետո նոր ոստիկան։ Եվ քանի դեռ մեր մեջ քաղաքացին և ոստիկանը չի երկխոսել, մենք անընկալելի և անհասկանալի ենք լինելու հասարակության համար։ Սա ամենից անհրաժեշտ և ամենադժվար անցումն է հնից նորին, գիտակցել, որ իրավունքը բացառապես օրենքինն է, իսկ դու միայն մեկն ես բոլորից, օժտված ոչ թե առանձնահատուկ իրավունքներով, այլ առանձնահատուկ պատասխանատվությամբ, բոլորի հանդեպ ու բոլորի համար։ Գիտակցել, որ խորհրդանիշ սրին պետք է փոխարինի աղավնին, գիտակցել, որ ծառայությունն ամենաբարձր պատիվն ու կոչումն է, և միայն ընտրյալներն են կանչվում ծառայության։ Իհարկե իներցիան դեռ կա, դիմադրությունն էլ կա, հինը միշտ էլ կռվով է տեղի տալիս։ Անհույս կարծրացածներ կան, նորից վախեցողներ կան, կան համազգեստը ոչ թե ծառայության, այլ ծառայեցնելու միջոց դիտողներ, և համակարգը ինքնամաքրվելով ազատվում է նմաններից, նման մտածողությունից, նման գործելակերպից։ Արդեն անցյալում է հանցագործությունները գրանցումից թաքցնելու հանցավոր գործելակերպը։ Արդեն քրեական պատասխանատվություն են կրում և կրելու են ծեծով հանցագործություն բացահայտողները։ Համակարգից հեռանում և հեռացվում են նրանք, ովքեր այդպես էլ չկարողացան ծառայությունն ընկալել որպես ծառայություն, ու հետադարձ չկա։ Մենք Ռուբիկոնն անցել ենք։ Ընդամենը մեկ օրինակ. Ապրիլի 9, 2013 թվական, Երևան, Բաղրամյան փողոց, հազարավոր ցուցարարներ, էլեկտրականացած բազմություն, ընդամենը մի կայծ և տեղի կունենա բախումը, տեղի կունենա անթույլատրելին, աններելին, բայց կայծի փոխարեն կատարվում է քայլը, արարքը, ոստիկանության պետը մտնում է բազմության մեջ ու խոսքը հաղթում է կրքին, և անեցքին փոխարինում է աղոթքը։ Եվ սա պատահականություն չէ, պահի մղում չէ, այլ տրամաբանական ու բնական արտահայտությունն այս երկու տարիների համար ու հետևողական ընթացքի շարժում դեպի քաղաքացին, դեպի հասարակությունը, անջրպետների ավերում, փոխադարձ վստահության հաստատում, քաղաքացու և ոստիկանի երկխոսության, իրավական երկխոսության հավաստում։